Ամենախոջալույց գրակում են, երբեմն ռմբակոծում են, ամեն րոպե մեզ մոտ սպասում են հարձակման, բայց տղամարդկանց ձեռքին համարյա զենք չկա։ Խոստովանենք, վերջին տարիներին մեր հակամարտության ընթացքում տեղի ունեցած իրական դեպքերի ու մարդկային պատմությունների հիման վրա բեմադրվող ներկայացումները շատ չեն։ Գուցեև դա ունի իր օբյեկտիվ պատճառները, բայց բարեբախտաբար կան ստեղծագործողներ, որոնք ժամանակ առ ժամանակ խախտում են լռությունը։ 4, 5, 6, 7, 8, 9, 4 հարկ, հոգնել եմ անդադարին պայելուց 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 5-րդ հարկ, հոգնել եմ մրսելուց 1, 2, 3, 4, 5, 6, 7, 1, 2, 3, ինչի ես պայուսոկս ես կամ ծանր 6-րդ հարկ հոգնել եմ։ Ապրիլյան Քարորյան ստիպեց նաև Արցախի դուստր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանին վերհիշել գոյապայքարի ցուրտ ու մութ օրերը։ Քարորիա պատերազմը սենց նորից արթնացրեց ամեն ինչ եւ հասկացա, որ ուզում եմ որպես քաղաքացի խոսել հանդիսատեսի հետ, որ գիտեք, որ պատերազմը երբ սկսեց, հանկարծ հասկացա, որ ամեն ինչ զրո է, թատրոնը, ամեն ինչ հանկարծ անիմաստ դարձավ։ Ու հետո հասկանալ էր, որ թատրոնից, եթե այսօրվա թեման, այսօր այս ազգին ցավացնող թեման չպատմել, եթե չպատմել, թե ինչ դժվարությամբ ենք ձեռք բերել անկախությունը, իսկ այսօրվա երիտասարդ սերունդը դա գուցե մանրամասն չգիտի, իսկ ես որպես փոքր երեխա այդքանը տեսել եմ։ Իմ ընտանիքը իմ ճամփրուկում է մոնոներկայացումը դերասանուհի եւ բեմադրող ռեժիսոր Նարինե Գրիգորյանի ընտանիքի իրական պատմությունն է։ Պատերազմ, գերության մեջ հայր, մանկության հիշողություններ, կամ ինչպես բեմադրողն է ասում, սա իմ հերթական ներկայացումը չէ, այլ իմ մանկության պատմությունը։ Իրականում բացարձակ չեմ պատրաստվում այս տարիքում փոքր երեխա խաղալ, ուղղակի հիշում եմ իմ զգացողությունը, որ հանկարծ տանկ եմ տեսել օրինակ, հա, այդ այնքան մեծ երջանկություն է, դուք չեք պատկերացնում եք։ Եվ ուզում եմ ասել, բայց ներկայացման ընթացքում, որովհետև ես դեռ սկզբում եմ հիշում եմ սովետական միությունը, ոնց էին մեզ նմանատիպ սենց ինկուբատորի ճտերի նման մեծացնում, եւ այդքան որ դրանք շատ ավելի փոքր եմ թվում, հետո դե գնալով այդ ամեն ինչը մեծացնում է ինձ եւ անկախ ինձանից ամբողջ ներկայացման ընթացքում սենց ոնց որ մեծանում եմ։ Հետո մեզ բարեբաներն էլ եկան, 10 հոգով մտել ենք այդ փոքրիկ բաղնիկը։ 1992 թվական Նորագյուղ։ Գյուղացիները հավաքվել են նկուղում ու ամեն կրակոցի հետ մի կենաց են ասում։ Մեծերը սովորել են կրակոցներին, երեխաներին էլ խնդիր են տալիս լուծելու անեկդոտ կամ հեքիաթ պատմում, որ շեղվեն ու չվախենան իրական համապատկերից։ Այդ գյուղում է ապրում նաև Նարինկան։ Հայրը զինվորական է, պապիկը 4 գյուղի նախագահ, ով փորձում է փրկել ընտանիքից գոնե մեկին՝ Նարինկային։ Ճամփրուկը դնում են մեքենայի մեջ, ծնողները սովորականի պես ինձ հրաժեշտ են տալիս։ Եշա, քեսալու պես։ Աղջիկը երազում է թատերական խմբակ, բալետի ու դաշնամուրի գնալու մասին, ամեն րոպե հարձակման սպասում, ընկճում կոտրված պատուհաններից, բայց այնուամենայնիվ երդվում է հայրենիքին տերը լինելու։ Երդվում եմ, ճանաչել ու սիրել իմ հայրենիքը, ու ճանաչել հերոսներին, որոնց շնորհիվ իմ հայրենիքը կա։ Իսկապես գիտեք, որ մարդ շատ դժվարություն է տեսնում, ավելի է քարանում ներքուստ։ Ու այդ վախը կար, որ գուցե գիտեք լինեն, որ հա հետո ինչ, բա մենք ավելի ծանրն ենք տեսել այդ բանը, բայց ուրախ էի, որ միասին ենք շնչում, այդ զգացողությունը կար, բայց ասեմ, որ Հայաստանում շատ են ծիծաղում, շատ, եւ լացում են, եւ ծիծաղում են։ Այսօր քիչ էինք ծիծաղում։ Դուք ելիս ոնց եք ծիծաղում։ Ներկայացումը զրույց է հանդիսատեսի հետ։ Բեմադրությունը, որի համահեղինակը Սառան Ալբանդյանն է, փորձ է ներկայացնել այն սերնդի պատմությունը, հիշողություններն ու զգացողությունները, որ վերապրել է Ղարաբաղյան պատերազմում։ Ես այնքան ուրախ եմ, որ ասենք իմ ուսանողները, որ դուրս էին եկել, ասում էին մենք տասնապատիկ հայրենասեր դարձանք։ Բայց նաև ես տեսնում եմ այն քաղաքականությունը, որ այդ երգերի միջոցով, բանաստեղծությունների միջոցով են ուզում երեխաների մեջ հայրենասիրություն քարոզել, բայց այդ հայրենասիրությունը գալիս է իրար սիրելուց, որովհետև եթե ես սիրում եմ քեզ, ես սիրում եմ կողքին դիմացինին, ես չեմ լքի իմ հայրենիքը, ես հենց այդտեղից է սկսվում հայրենասիրությունը, ինչը ես հենց հիշեցի այդ կյանքիս հենց այդ պահը, երբ իմ դասարանը եկավ մեր տուն, հասկացա, որ դրա միջոցով իմ պատմությունը կբացվի ու կդառնա բազմաթիվ երեխաների պատմություն եւ որ դրանով ես կարող եմ ցույց տալ ու տենց որոշեցի անպայման պատմել։ Մտածում եմ միշտ գիտեի, որ փողը լավ բան է, բայց չգիտեի, որ այսքան անհարմար է։ Իմ ընտանիքը իմ ճամփրուկում է մոնոներկայացումը մշակութային օրեր ծրագրի շրջանակներում կրկին հասավ Արցախ։ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ուսանողական խորհրդի նախագահ Հարութ Հարությունյանը, ում ջանքերով էլ կյանքի կոչվեց ծրագիրը, նշեց, որ ծրագիրը կլինի շարունակական։ Ուսանողների հետ համատեղ գանք այստեղ խաղանք ներկայացումներ, անգամ որոշ ուսանողներ իրենց դիպլոմային աշխատանքները կխաղան այստեղ Արցախի ժողովրդին եւս կդարձնեն մեր թատերականի հանդիսատես։
Արցախյան թատերասեր հանդիսատեսն իհարկե հիացած էր։ Նարինե Գրիգորյանն անկեղծանում է, ամենաշատը հենց նրանց կարծիքին էր սպասում, իսկ թե ինչու, կարծում եմ շատերին է պարզ։ Ես իրականում վախենում էի Արցախի հանդիսատեսից, անկեղծ, որովհետև ես գիտեմ, որ Արցախցի հանդիսատեսը ավելի ծանր բաներ է տեսել։ Ես ի վերջո որպես երեխա ինձ շատ շուտ ուղղաթիռով ուղարկել են Քոլատակից ու ես տեսել եմ այնքանը, որքանը, ու կեսն էլ Հայաստանը կարող եմ պատմել։ Բայց գիտեմ, որ շատ երեխաներ ավելի ուշ են գնացել ու շատ ավելի ծանր բաներ են տեսել եւ մեծերը ավելի ծանր պատմություններ կային պապային փրկելա բժիշկը, բայց շատ պապաներ չեն փրկվել։ Չնայած որ մոնո ներկայացումը նախատեսված էր հայ հանդիսատեսի համար, այնուամենայնիվ դրսի առաջարկներից հրաժարվել չէին կարող։ Դա եւս մի հնարավորություն է սեփական ապրումներն ու զգացողությունները փոխանցելու նաեւ օտարներին։ Միայն Հայաստանի համար եմ մտածել հայ հանդիսատեսի համար։ Ու հանկարծ հենց հետո Արմոնոյի բացմանն էի խաղում, մեկ էլ միանգամից մի քանի երկիր հրավեր ու միանգամից տվեցին։ Հետո մասնակցեցինք Լիտվայի փառատոնին, Grand Prix շահեցինք, 13 ներկայացում էր, Եմեն մի մրցանակ կար ու ստացանք այդ Grand Prix-ին։ Հենց վերջերս վերադարձել եմ հայ մշակույթի օրերը Գերմանիայում, Շտուտգարտում, այնտեղ ուղղակի առանց մրցույթի էր, բայց արդեն հրավեր ենք ստացել եւ Բերլին, եւ Գերմանիայի մեկ այլ քաղաք, եւ Իսպանիա, եւ Ուկրաինա։ Ես այնտեղ իմ պաթետիկ հայրենասիրություն մեջ չեմ բերում։ Ես ուղղակի պատմում եմ այն ինչ կա եւ եթե նույնիսկ օրինակ Լիտվայում իրենք հայամետ չեն։ Եվ երբ պատմում էի սկզբից ու խոջալու ու բան հանկարծ այդպիսի մի ձայն լսեցի ու հասկացա, որ շատ լարված է դահլիճը իմ դեմ։ Ու հետո մեկ էս զգացի, որ չբռնվեցին ու բոլորը նույն կերպ լացում են, նույն կերպ հուզվում են, չեմ ասում լացում, հուզվում են ոնց հայերը։ Հերոսուհին ներկայացման ավարտին աշխարհագրական տեղանվան հետաքրքիր ու դիպուկ բառախաղ է անում նաեւ։ Ու թող ինչի սխալ, բայց թող ամենամեծ օվկիանոսը լինի խաղաղության օվկիանոս։